Իդին դատավոր, ու պարոնակ դատավոր մեր, դու ինչ կմտածեք, ես մարդը, մարդասպան է, կարով է, Եթե մեն մարդը չիտե ինչ բան է բանակը, չիտե ինչ բան է բանի փորմը, սատասկի սապոկը, խրամատը, իմիջայլով սեն դիտին դատավոր, ու պարում է դատավորը դի ես չեմ սիրանց պաստաբան մեզ է։ Առաջին մասով կարելի է, երկրորդ մասով չէ, հա՞, դի որ օրեր մեկ հրած, ուտեր է հրած, ձեր օրեր է, խնդրում եմ ինձ ասեք, այդքան բան է ուզեիս է ես, մնացյալ է եղել, բաստաբանը սկսեցի։